1998 թվական, փետրվարի 13, Նագանոյի օլիմպիական խաղեր, ավստրիացի լեռնադահուկորդ Գերման Մայերը առաջին անգամ մասնակցում է օլիմպիական խաղերին, իր առաջին եզրափակիչ մրցմանը։ Նա սկսում է իր ընթացքը շատ ագրեսիվ, սրընթաց կերպով արագություն հավաքում, բայց ինչ որ պահի ամեն ինչ դուրս է գալիս ղեկավարումից և դուրս թռնելով մրցուղուց, բազում պտույտներ գործելով և ցավոտ հարվածներ ստանալով, այդ տվում մրցուղու սահմաններից դուրս։ Բայց Գերմանը ոչ միայն չի հրաժարվում, այլ բազում ցավերով և վախով անդերձ նվաճում երկու ոսկե մեդալ, օլիմպիական ոսկե մեդալ, սուպեր գիգանտ և հսկայական սլալոմ ձևերում։ Այս հերոսական դեպքերից հետո երկրպագունները Գերմանին անվանում են Ձերմինատոր, արժանիորեն գնահատելով նպատակամղված և հանուն նպատակի հաղթանակին մոտիվացված հերոս մարզիկին։ Նա նաև աշխարհի երրակի չեմպիոն է, աշխարհի գավաթի քառակի հաղթող։ Պետք է գնալ դեպի նպատակը չնայելով ոչնչի և հասնել հաղթական պահին անպայմանորեն։ Այսպիսին են լինում հաղթողները։ Դու ես հաղթող, հենց դու ես հաղթող։